Ամերիկի սախընցիպոմ դիունիս թանաշեմցիս գզամնույլեպս արետանխմեբա ռադիկալուրի օպոզիցիա մաթի մոլոդինի արգամարդվլդա ջեիմս Օբրայենս կամ չուրոլուբիս կանում պրոյեկտիս գացոյվի շեսախեպ արապերի ուտքամ։ Սախընցիպոմ դիունիս թանաշեմց եմ աղնիշնարոմ կոնստիտուցիաշի Եվրու Ատլանտիկուրի ինտեգրակցիիս կեն ստրապուակ հարթուլի օցնեբիս խելի սուպլեբամ դա ապիքսիրա։ Միսի վետ քմիտ թուկի գամ չուրոլուբիս կանոնի իսե շեիցուլեբա ռոմ դա ակմաղոպիլեպս Եվրոկավշիրի ստանդարտեպս ռացարիս մոտխովնիլի ես գազլիերեպ ստրատեգի ուլ պարտոնի որոբաս դա ուրդի երթովաս։ Սոպո բերիձե գագվացնովս պոլիտիկ ուր շեպասեպեպս։ Գիորգի Վաշաձը սարդո դիմասացկի ամտքիցեպս, ռոմ ջիմ Օբրայենս ինգլիսուրադ արապերի ուտքուամ, սիմ շեսածլ բլոբազ է, ռոմ էլից արսաբով սորետ կանոնի սիրգլիվ մոլապարակ է բիստավոբազը, մի ուխետավ ծախոնցիպո Սամի մոսմենիտ միղեբուլի կանոնիս գաղուքմ է պասիտ խովեն։ Այս կանոն պրոյեկտի ար իտվարիս ծինեպս առավիթար գակեցլ շոբիլաբաս, այս կանոն պրոյեկտի ունդա չավարդես, դա այս կանոն պրոյեկտի ունդա գայիցույ։ Ամ կանոնիս չակդեբա, արիս էրթադերթի իս գամուսավալի ռոմերիս դղեսավուս կարտու ոտնել։ Ման ձալիոնց խադած տկա, ռոմ այս կանոնի ար շեսաբամեբա սակարտոլոս Եվրոպու միստրապեպեպս, դա շեսաբամիսատ միսի միղեպիս շեմ տխոյվաշի, դա դու գագրձել դեպա, ասև է ադամինիս ուպլեպատա դարգոյվա մաչորիս սամարդալ դամցավեպիս դա ձալադոբրիվի դաջգուպեպեպիս խրիտան, գարդա ուալիա սանքցի էպի։ Այդ մեջ եխոդրամ կոնդա ջիմ Օբրայենսան դա զուստած շեմից լիակ իտխրատրով մատի պոզիցի արիրով ես կանոնի արունդա իկնաս միղեպումի դա։ Կարգատ մոյս մինետ ինգլիս ուրատ ամերիկիս պոզիցիա ես կանոնի ունդա իխոս կատանիլի, մեն գոնի ամիշ ես ախեպ սախեմցիկո դեպարտամենտ մատղեսած գաղակիթա գանցխատեպա դա արունդա իկնաս սարդոտ միղեպումի, առարսեպով սամ կանոնիս գաղակիթիլ շոգուլեպիս առանայերի մեկանիսմի։ Ջիմ Օբրայենիս գուշինդելի գանցխադեպիս շեմդեք կարտուլի օցնեպակ իդը վերտխել ապիքսիրեպս մզավոբաս կանոնի սիրգուլի մոլոպարակեպիս թավոբաս դե սայրտոդացես ինձիատիվա ծոտակնիստին ստորետ սախելի սուպլեպո պարտեիտան ուծխոյի գավլենիս գամջրոալով բաղլակվեղնիս էրոնուլի ինտերեսի սականիա։ Մե միխարիարով ման ամդենի մե սակետխի աղսենը, ռոմ ասեջ չմ կոնդաշիկնի ծավովարի խազի գավուստվարով, էրոնուլի ինտերեսի սակետխի արի սակարտոլոստույս ուծխորի գավլենիս գամջրովալով, մի մարդ չվեց գարգով գիտխեպսեր, ասետ սաջերոց սավովրոտ, ամերիկիս դեմոկրատիս նացյոնալ պոնդիս դա պինանսեպեպս է, դա ակաց մեր արերտխը բիտքաց, ակաց գուախջ են սխադասխով ակտորդան ամազ է թանխմովա, ռոմ նամդուլած արիս կաղում չրուալ է ստապինասեպա, նացի լոբրի, թավիստավոտ ես կանոնի եխեբա բեյուր սակիտղս, չէ նդտուլ ռեգիոն շիվար, թա ես եխեբա բեյուր գավլենեպս սխադասխամ խրիդան, իկնեբա ես Ռուսետիտուսխամի Արգի իկնեմ ուդա մաղալ չինոսանց ամերիկի շերտաբուր ստատեպինարում դայ է կոնգրետ է բինա, թավիս գանցխադեպ էպշի թու ռազգուլիս խոպսիս Եվրոկավշիրի ստանդարդ էպիս կոնտեկշի, տանու ռա կոնտեկշի ունայի խոսիս դա հախլո Հումցա հատքմա ունդա չոյնդույսմ թավարի արիս, ռոմ նեբիս միերից ինադադեպ արոմ էլ ծամարդլեպրիվ չարչոշի, իկնեպած արմոտ գենիլի, իկոս շեսաբամիսի արգումենտացի իտ գամկարեպուլի, դա ամշամտ խոշի չոյն մզադուարդ կաժգերդա, չույն դագույվ ռունդեպը շեսապամսի ծինադադեպեպիտա, իմ է դիգոքցրոմ, չույն ուախլո ես պերիոտ չի, սորետ
ჩვენს პარტნიორებთან ერთად შევიმუშავებთ თუ რამე დასახვეწია კიდე ამ კანონში, აგერ ვეტოს შესაძლებლობა არის, სადაც ჩაიწერება ის არგუმენტები და ჩვენ მაქსიმალურად არგუმენტირებით, მაქსიმალურად ჩვენი ქვეყნის ინტერესების დაცვით შევძლებთ, რომ ასე ვთქვათ, შეჯერებული საბოლოო ვარიანტი მივიღოთ. დღეს მედიასთან შალვა პაპუაშვილმა ვრცლად ისაუბრა საზოგადოების ნაწილის მოთხოვნის შესახებაც. იცით, რომ აღნიშნული კანონიდან გამომდინარე საზოგადოების ნაწილი ითხოვს, რომ კონკრეტულ მაღალჩინოსნებს დაუწესდეთ სანქციები. პირველი კანონმდებლისთვის ეს მოთხოვნა ღალატის ტოლფასია. წარმოგიდგენიათ, რომ აი 30 წლის თავზე ჩვენი დამოუკიდებლობისა ერთი რომ მოლოტოვის კოქტეილის როლის პირველად უცხოელი პოლიტიკოსები მიტინგზე დააყენეს ანტისამთავრობო და პირველად ხდება, როცა ქართველის წინააღმდეგ უცხო ქვეყნისგან ითხოვს დასჯას ჩვენი დამოუკიდებლობის პერიოდში. თუმცა ესეთი გამოცდილება ჩვენ წარსულში გვაქვს. რა დამოუკიდებლობაზე, რა 9 აპრილზე საუბრობენ საერთოდ SNG-ები და ოპოზიცია, რომელიც იმას კადრულობენ, რომ ბრიუსელში და ვაშინგტონში დარბიან, რომ ქართველები დასაჯონ. თუ კი რაიმე მიესადაგება სიტყვას ღალატი, აი ეს არის ზუსტად ღალატი და ჩვენ ისტორიაში ასეთი ღალატები ბევრი ვიცით სამწუხარო. როდესაც კიდე ერთხელ დარბოდნენ ხან რომელ დედაქალაქში და ხან რომელ დედაქალაქში, ვისაც გარკვეული რაღაცა გავლენა შეიძლება ქონოდა მაშინ საქართველოზე და ბოლოს მოსკოვი იყო ზუსტად, სადაც დარბოდნენ აი მათი წინაპრები. ზუსტად მოსკოვში ჩადიოდნენ, რომ თავისი ოპონენტი ვინც იყო მოსკოვში მიეღწიათ და დაესაჯათ ეს ოპონენტი. დღეს იგივე ნირის ქართველები და იმ ხალხის შთამომავლები NGO და სექტორში და ოპოზიციაში დარბიან ბრიუსელში და ვაშინგტონში. მათ რო შესაძლოა ქონდეთ იმასაც მოთხოვნენ, რომ ბომბები დაგუშინონ და ერთ-ერთი რომელიც ახლა ოპოზიციაში არის თუ NGO-ში, არ ვიცი, ყოფილი სახალხო დამცველი ამ ბომბებს ნატულობდა კიდევაც. ჯიმო ბრაიანმა გუშინდელ პრესკონფერენციაზე თქვა, რომ მისთვის არც გამჭვირვალობის კანონის პროცესი და არც თავად კანონი არ შეესაბამება დასავლურ სტანდარტებს. ამიტომაც ჯიმო ბრაიანი იმედოვნებს, რომ საკითხის ირგვლივ იქნება მეტი დისკუსია, რათა კანონი ამოქმედებამდე ევროპულ ნორმებთან შესაბამისობაში მოვიდეს. ამ საკმაოდ მკვეთრი განცხადების მიუხედავად ოპოზიციაში არიან ისეთები, რომლებიც ამტკიცებენ, რომ სახელმწიფო მდივნის თანაშემწეს ასეთი რამ საერთოდ არ უთქვამს. Yeah.